Barcelona-ից երրորդ անգամ Robotics 10-ից մասնակցելու նպատակով Հայաստան ժամանեց Ջուզեփ Մարիա Ֆարգասին։ 10-ը դառնաց 2 շաբաթ։ Առաջին շաբաթը անհրաժեշտ է սովորել։ Առաջին շաբաթը մասնակցում է։ Մենյուս կունենք նաև ներկայացնի ձեզ, թե ինչպես մենք սովորեցինք կապել Android կամերա միացնել ռոբոտներին և համակարգիչներին։ Bravo!
El concept es. Todo, todo. Very good. Motor bazi. Robot-ը երբ որ նոր սկսում էր շարժվել, իրան համակարգչից ուղարկվում էր թիվ Bluetooth-ի միջոցով եւ համապատասխան թիվը ինքը իր ուղղություններ ընտրում։ Android տանը սկսվեցան, հա։ Ինքը Android-ի կամերաները օգտագործելով ցույցա տալիս կամպյուտերի էկրանին։ Հայերը օգտագործում են IP ինտերնետը, նրանց ցանկացած վայրից կարող են տեսնել, եթե նրանք տեղադրենք գլոբալ ցանցի մեջ։ Հիմա ներկայացնեմ ծրագիրը, ծրագիրը իրենից կազմված է մի քանի մասերից։ Այս մասը վերաբերվում է վիդեոյի ստացմանը և ներկայացմանը էկրան user interface-ին, ինչպես ցույց է տված։ Այս մասը իրենից ներկայացնում է նկարների վերցնում, հա, ինչ ասած, հայտարարում։ Մեր խնդիրն է մեջը, ու այս մեկը, որ համակարգչի մեջ աշխատում, պետք է կապենք իրար կապելը, պետք է կապենք Bluetooth-ի միջոցով, սկզբում մի քիչ բարձ ստացավ այդ կապելու գործողությունը, բայց հետո գտանք ձևը, ասես կարճ ներկայացվեցինք էլի։ Հաշեմ են։ Հա։ Հաշեմ են։ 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 Հաշեմ որոնցից մեկը էսա, որը մանագալիս և գտնումա Bluetooth միացրած տվյալ անունով, տալիս ենք անունը, find the next year, կնտրոմ կաշերը, find the next տարոշում, իրան տալիս ենք սարքավորման անունը ու ինքը գտնումա Bluetooth-ը, հետո միա Ես ամեն ինչ արեցինք, մինչև արեցինք ժամանակը ֆնցավ։ Բայց ուզում էինք նա այսպես ռոբոտ սարքեին, այսպես, որ հավասար էր 42 աճի վրա պահի, բայց դեռ չենք հասցել։ Եվ որ գտնակը լինի նրա արջևում, նա պետք է
այս բլոգը փոխի կանաչ գույնի, որը հիմա կարմիր է։ Հիմա այն աշխատեց։ Do it again. It's green, no? Okay. Yeah. Very good. Very good. Do it again. Bravo. Very good, eh? Very good here. Bence bazı geçmemesi lazım.